Արգելի կառավարություն, մեծարգո վարչապետ, ըստ մամլում շրջանառվող լուրերի շուտով տեղի են ունենալու արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Նշվում է, որ դա տեղի է ունենալու հունիսի 20-ին։ Դուք որպես մեծամասնության ղեկավար, քաղաքական մեծամասնության ղեկավար, ինչպիսի դիրքորոշում ունեք այդ ընտրությունները անցկացնելու վերաբերյալ, դրանք անցկացնել գործող ընտրական օրենսգրքով, թե փոփոխված ընտրական օրենսգրքով։ Շնորհակալություն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կպատասխանի ձեր հարցին։ Շնորհակալ եմ, պան Բագրատյան, հարցի համար, բայց թույլ տվեք նախ արձանագրել, որ ընտրությունները տեղի ունենալու ոչ թե ըստ մամուլի տեղեկությունների, այլ ձեռք բերված քաղաքական պայմանավորվածությունների շրջանակում։ Քաղաքական պայմանավորվածությունները ձեռք են բերվել Հանրապետության նախագահի, Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավարի, Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարի, Իմ քայլը խմբակցության ամբողջ կազմի հետ քննարկումների, նաև արտախորհրդանական ուժերի հետ քննարկումների արդյունքում։ Այսինքն, մենք արձանագրել ենք հետևյալ պայմանավորվածությունը, որ սահմանված ժամկետներում, այսինքն հաշվարկ ընտրական օրենսգրքով տեղի ունենալու վարչապետի հրաժարական, որից հետո ազգային ժողովը երկու անգամ վարչապետ չի ընտրելու, որից հետո իրավունքի ուժով ազգային ժողովը արձակվելու է, որից հետո հունիսի 20-ին հենց քվեարկության օրն է, այսինքն 20-ը ֆիքսել ենք և հետահայաց, հետ հաշվարկով մնացածը կկազմակերպենք։ Ինչ վերաբերվում է ընտրական օրենսգրքին։ Ընտրական օրենսգրքի ընտրակարգը պայմանավորվածությունների մաս չի եղել, բայց ես բոլոր քննարկումներում հարց եմ ուղել մեր գործընկերներին, այդ թվում խորհրդանական, թե իրենք ինչ կարծիքի են ընտրակարգի վերաբերյալ։ Այսինքն, ռեյտինգային ընտրակարգը լինի, թե ռեյտինգային ընտրակարգը չլինի։ Իրենք ըստ էության մեր խոսակցությունների ժամանակ մենք արձանագրել ենք, որ և Բարգավաճ Հայաստան խմբակցությունը, և Լուսավոր Հայաստան խմբակցությունը այս հարցի վերաբերյալ իրենք, այսպես ասած, թողնում են խորհրդանական մեծամասնության հայեցողությանը։ Այսինքն, իրենք խնդիր չունեն, լինի վարկանիշային, թե վարկային նիշայինը լինի, թե չլինի, որից հետո խորհրդանական մեծամասնությունը քննարկումներ ունենալով արտախորհրդանական ուժերի հետ, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ և հաշվի առնելով նախկինում իր ստանձնած հանձնառությունը, որոշում է կայացրել, որ մենք պետք է գնանք ընտրական օրենսգրքի պարզ փոփոխությունների և ընտրությունները իրականացվեն համամասնական ընտրակարգով, այսինքն առանց վարկանիշային ընտրացուցակի։ Սա է ամբողջ պատմություն։ Արձագանք, պարոն Բագրատյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ճիշտ է, դուք նշում եք քաղաքական պայմանավորվածությունների արդյունքում, բայց ես այդ մասին ծանոթացել եմ մամուլից, դրա համար ես նշեցի ըստ մամուլի իմ շրջանառվող լուրերի։ Ինչևէ, ես հարցի լիարժեք պատասխանը ստացա, ուղղակի ցանկանայի հասկանալ, այդ քաղաքական պայմանավորվածությունը ուժի մեջ է նաև փակ համամասնական ընտրակարգը ընդունելի առումով, թե դա զուտ մեծամասնության հայեցողությամբ թողնված։ Ես ուզում եմ ձեզ մի ոչ թե գաղտնիք, այլ աշխատանքային նրբության մասին ասել, այն հաղորդագրությունը, որը տարածվել է կապված հունիսի 20-ի հետ, հաղորդագրության տեքստը համաձայնեցված է եղել և Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավարի և Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարի հետ։ Այսինքն, դա ճիշտ պարզապես այդ ֆորմատն է ընտրվել և բնականաբար իմ քայլը խմբակցության ներկայացուցիչն է, պարզապես այդ ֆորմատն է ընտրվել, որ մամլոյի հաղորդագրություն տեղի ունենա, թողարկվի, որպեսզի հանրությունը տեղյակ լինի։ Այդ ձևաչափն է ընտրվել։ Ինչ վերաբերվում է փակ համամասնականին,
ընտրակարգը պայմանավորվածության մաս չի, բայց հանդիպումների ժամանակ արձանագրվել է, որ խորհրդանական խմբակցությունները դեմ չեն ընտրակարգի փոփոխությանը։ Այսինքն ասվել է, լավ ուղիղ ասեմ, ասվել է, որ մենք կողմ չենք քվեարկի, որովհետև չենք ուզում կիսել ձեզ հետ քաղաքական պատասխանատվությունը, եթե դուք ուզում եք կողեք, կողեք, մենք խնդիր չունենք, մենք առնվազն դրան դեմ չենք արտահայտվի։ Նու քաղաքական պայմանավորվածությունները նրբություններ ունեն, երբեմն եղանակն էլ ազդում դրա վրա, բայց հույս ունենք, որ այս դեպքում, բայց մենք մեր պայմանավորված ինչ որ ասել ենք, հստակ մեր պարտավորություններով առաջ ենք շարժվելու։ Շնորհակալ եմ։